Առևտրի և ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում բացօթյա առևտրի թույլատրելի ապրանքատեսակների շարքը հստակ է սահմանված։ Թույլատրվում է միայն ծաղիկների, տնկիների, ամանորի տոնակատարությունների համար նախատեսված եղևնիների և սոճիների պաղպաղակի ջրի, այդ թվում հանքային հյութերի և զոտվածուցի ճմպելիքների բացօթյա առևտուրը։ Շոգին ու տապին բոլորին սիրելի պահպաղակը զովանալու միջոցներից մեկն է, իսկ առաջարկը բազմազան է, ոչ միայն գործարանային, այլև լցնովի, յուրաքանչյուրի պատրաստման համար նախատեսված են հստակ նորմեր, սակայն արի ուտես, որ կանոններից շեղվողներ էլ կան, պահպաղակի համար նախատեսված այս սարքերը անհայտ ծագման են։ Հոսել տեսախըցիկի արջը վաճարողները խուսապեցին, կտուր պատասխաններ եղան պաղպաղակի պատրաստման եղանակի մասին, սակայն իրական բաղադրատոմսը վաճարողն այդ պեսել չգաղնազերծեց։ Պաղակի պատրաստման ժամկետն է պարս, ոչ էլ ծագումը, որքանով է պահպանված նդային հիգիենայի կանոնները նույնպես անհայտ է։ Ամեն տեղը չեմ օգտվում, ասենք ես դրսի տերածներից չեմ օգտվում, լեցովիները ընդհանրապես չեմ առնում, որտեղ լրիվ սառույցի մեջ է։ Ես չեմ վստահ այս պահպաղակիներին, լսել ենք, որ վտանգավոր է դրա համար։ Չենք օգտվում, ինչ-որ թունավորումներ ստեցինք կան ինչ։ Որ փողոցում ենք արդեն իսկ վտանգ ներկայացնում այս թվում։ Ես տանիմ տունը կերակրեմ պահպաղակ։ Ինչու՞։ Այդպես եմ մեզազում, պատճառներ չեմ ասում։ Ինչ միկրոբասես կա։ Եվ վտանգավոր է բոլորի առողջության համար մանավանդ երեխաների։ Ոչ մի անգամ չեմ կդել, միտք էլ չունեմ։ Արդադրում են, չգիտեմ, ինչից է կատմված բաղադրությունը։ Ինչ վտանգ ես ես կայեսիով գիտե ինչից կսարկենը դոմ։ Այս վիճակին է, կարող ենք սանից օգտվել խայն առներ, վտանգ կա մեջը։ Շատերն են պնդում, որ պահպաղակի այդ տեսակից չեն օգտվում, սակայն վաճառողն էլ հակառակն է պնդում, ի վերջո, եթե չկա պահանջարկ, չլինի նաև առաջարկ։ Թե փոշով օղոված սարքն ու դրա արտադրանքը որքանով է օրինական
դաշտում գործում պատասխանատուն իր բացատրությունն ունի։ Կան կեդեր, վաճառակեդեր, չեմ ուզում մասնավորեցնեմ կոնկրետ, որոնք կատարել են վճարումներ, ստացել են համապատասխանատվություններ, կան նաև չկատարած վճարակետեր, որոնց նկատմամբ կիրառվել է վարչական արդյունավետության ասվել է վարչական Եթե հացի փողը չենք կրնաշ, բայց էլ ինչ կրնանք, դարքերեցին բոլորին դարքերեն, որովհետև մեր մոտ հիմնական ուսեք աշխարհակցությունը մարդիկ ամեն մեկը բանով զբաղվում է, առևտրով հիմնականում։ Քանի որ բաժինն ունի համապատասխան մասնագետներ, որոնք զբաղվում են լավագույն դեմին կարողանում ճշտել ես, չեմ հիշում, ասենք ճշտություններն անցել են իմ մոտով, բայց չեմ հիշում կոնկրետ որը որին է, որովհետև յուրաքանչյուր մարդ պատասխանատու է իր գործին։ Ես վերահսկում եմ, բայց ես նորից եմ հասկանում, ես հազարներով տվություններն տալիս խմիչ ծխախոտների, բենզին գազի, չգիտես, անգիր բոլորին չեմ հիշում։ Պարզվում է բացօթյա առևտուրը Գյումրիում լիարժեք ուսումնասիրման կարիք ունի, սակայն առայժմ հստակ քայլեր չեն ձեռնարկվում։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։